Խորհրդարանական ընտրությունները չհանգուցալուծեցին երկրում արդեն տևական ժամանակ շարունակվող քաղաքական ու ներհասարակական ճգնաժամը։ Սա Հոիդա Հայաստանի 24-րդ Գերագույն Ժողովի առանցքային արձանագրումն է։ Պնդում են, իշխանության զանգվածաբար կեղծիքներով վերարտադրվելը լրջագույն մարտահրավեր է ազգային անվտանգության և պետականության համար, այդ իսկ պատճառով հանդես են գալու որպես արմատական ընդդիմություն, գործող իշխանությանը քաղաքական պայքարի բոլոր մեթոդներով հերացնելու համար, այդ թվում Հայաստան Դաշինքի ձևաչափով։ Հավատարիմ են մնալու Արցախի տարածքային ամբողջականության վերականգնման, միջազգային ճանաչման ու տեղահանվածների իրավունքների պաշտպանության պայքարին, հակազդելու են Հայաստանի տարածքային ամբողջականության զինված ուժերի հայ-առաքելական եկեղեցու դեմ ոտնձգություններին և ոչ միայն։ Հայրենիքը, Հայաստանի և Արցախի Հանրապետությունները, հայոց բանակը և մեր ժողովրդի ապագան վտանգի մեջը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը կոչ է անում իր կուսակցական շարքերին, երկրի ապագայով մտահոգ մեր հայրենակիցներին, շարունակել վճռական պայքարը, օր առաջ հայրենադև իշխանություններին հեռացնելու և ուժեղ Հայաստան կառուցելու համար։ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի խոսքով իշխանությունները շարունակում են համատարած բռնաճնշումները նրանց նկատմամբ, ովքեր չեն քվեարկել իրենց օգտին, մեծ ծավալով շարունակվում են ապօրինի ճնշումները համայնքների ղեկավարների նկատմամբ, ինչով ըստ Հոյդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչի փորձ է արվում քանդել տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտն ու այն դարձնել նշանակովի։ Սրա նպատակը ըստ էության, գիտեք, որ երկու ամիս հետո ամբողջ հանրապետությունում տեղի են ունենալու թիմ ընտրությունները, փորձում են այդ համայնքի ղեկավարներին մեկուսացնել, հասնել նրանց հրաժարականի, իրենց փոխարեն նշանակել ժամանակավոր պաշտոնակատարներ, որոնք կյանքը ցույց է տվել, որ լինում են իրենց կուսակցության հլու հնազանդ, շատ հաճախ նաև անկարող և անփորձ մարդիկ, որպիսի այդ ճանապարով հասնեն թիմ ընտրություններում արձանագրեն հաղթանակ։ Գերագույն Մարմնի անդամ Արծվիկ Մինասյանի գնահատմամբ ընտրություններում այնպիսի մասշտաբային խախտումներ են գրանցվել, որոնք չեն կարող արտացոլել հասարակության տված վստահության քվեների իրական պատկերը։ Այդ տեսանկյունից են հենց կարևորում, թե ինչ որոշում կկայացնի առաջիկա օրերին սահմանադրական դատարանը։ Ակնկալում են, որ բարձր դատարանը չեղյալ կհայտարարի ընտրությունների արդյունքներն ամփոփելու վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, որից հետո կարող է կամ խորհրդանում մանդատների բաշխման կարգը փոխելու, կամ նոր ընտրություններ նշանակելու, կամ էլ կայացած ընտրությունների երկրորդ փուլ նշանակելու մասին որոշում ներկայացնել։ Ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը, որն ունի 15 օրյա ժամկետ այս որոշումը կայացնելու համար, կկարողանա իր մեջ ուժ գտնել, գնահատել ապացույցները, ներկայացված փաստերը և կկայացնի այս որոշումներից որևէ մեկը։ Հուսով ենք նաև, որ հունիսի 9-ին, որ նշանակված է արդեն առաջին նիստը, սահմանադրական դատարանը կներգրավի նաև մի շարք պետական մարմինների, որոնք ի պաշտոն է պարտավոր էին կանխարգելել նշված իրավախախտումները և որոնց ուղղությամբ քայլեր չեն ձեռնարկվել։ Ինչ է անելու այսուհետ դաշնակցության երիտասարդական միությունը, Գերագույն Մարմնի նորընտիր անդամ Արգիշտի Գևորգյանն ասում է, նախորդող տարիներին մի քանի փուլով են երիտասարդական պայքար մղել, սկզբում եկամտահարկի համահարթեցման, հետո կրթության և գիտության ոլորտում իր ձևակերպմամբ տիրող քաոսի դեմ, չհասնելով ցանկալի արդյունքի, ապա հերթը պատերազմի դաշտում պայքարելունն էր, իսկ պատերազմի ցավալի ավարտից հետո հայրենիքի փրկության շարժման և Հայաստան Դաշինքի շրջանակում էր պայքարը, բայց սրանով ասում է, գործը դեռ ավարտված չէ։ Հիմա ստացվել է նենց, որ այդ ամեն ինչը չի բավարարել այս չարիքի իշխանությանը հեռացնելու համար, դաշնակցության երիտասարդականի պայքարը չի դադարելու, որտև ցանկացած երիտասարդ դաշնակցականի նպատակն ու երազանքը ազատ, անկախ և անպայման Միացյալ Հայաստանի կերտումն է։ Երբ որ կհասնենք դրան, նաև մեր պայքարը կդադարի։ Հայաստան Դաշինքն այս փուլում սպասում է սահմանադրական դատարանի որոշման ընտրությունների արդյունքների բողոքարկման հարցով, դրանից հետո կհստակեցնեն վերջնականապես գնում են խորհրդարան, թե ոչ, բայց անկախ դրանից խորհրդարանում մանդատները վերցնելով, ինչպես Իշխան Սաղաթելյանն է ասում, իշխանության դեմ պայքարելու նոր հնարավորություններ կլինեն։ Հայկ Սահակյան, Պարույր Ներսիսյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն այսօր։